Պատերազմից անցել է 1 տարի, սակայն ցավն ու կորստի վիշտը անսահման է։ Այս ամենի հետ մեկտեղ կան բազմաթիվ հարցեր, որոնք դեռևս չունեն պատասխաններ։ Ողջույն, Նովոստի Արմենիայի տաղավարում այսօր զրուցելու ենք ազգային անվտանգության մասնագետ, Բանակ-Ինֆո մասնագիտացված կայքի համակարգող Դավիթ Թորոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մինչ այժմ մենք պետական այրերից չունենք այն հարցի պատասխանը, թե երբ են իմացել պատերազմի սկսվելու մասին, այսինքն անընդհատ հնչում են տարբեր պատասխաններ։ Ինձ հետաքրքրում է դուք որպես անձ, ով անընդհատ տեղեկացված է եղել սահմանից, ընդհանուր իրավիճակից, ինչ որ անհանգստություն զինվորների, զինվորականների շրջանում մինչ պատերազմի սկսելը նկատվել է եւ ինչ տեղեկություն է ձեզ հասել։ Նախ, ինչպես նշեցինք, մշտական տեղեկացված լինելու պարագայում այդ անընդհատության էֆեկտը երբ որ կա արդեն մարդկանց մոտ, թե մնացած մարդկանց մոտ, ովքեր պարբերաբար տեղեկացվում են, ինչ որ իմաստով նախ ինքը ակամա բթացնում է մարդու զգոնությունը։ Կռվից առաջ, փաստացի մեկնարկից, այսինքն վերսկսելուց առաջ, իմ համար գոնե լայն իմաստով մոտավորապես 3-4 օր առաջ արդեն պարզ էր, որ ասում են խոսակցական կռիվ այսօր եկուցա, հատկապես դա վերաբերվում էր ԱԳՆ-ի հայտարարությունից հետո արդեն պարզ էր, եւ որ բոլոր կոմիտեի քաղաքարտերը դիվանագիտական բացվեցին, ու գոնե ինձ համար ու ինձ համար լայն իմաստով պատերազմը այս ակտիվ գործողությունների փուլը, թե լուսաբանման, թե տեղաշարժվելու սկսվեց սեպտեմբերի 25-ի լույս 26-ի գիշերը, որովհետև արդեն այդ պահին կար հստակ տեղեկատվություն, իհարկե հիմա ուղղությունները չեմ նշի զորամասերի, բայց կար հստակ տեղեկատվություն, ընդ որում Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, հատվածի մասին է խոսքը, որ կոնկրետ հատվածում, այսպես ասեմ, աննորմալ մեծ կուտակումներ են, թե կենթանի ուժի, թե զինտեխնիկայի, այդ թվում իհարկե Արցախում որոշակի զորամասեր ու զորամիավորներ բերվել են բարձր պատրաստության աստիճանի, կամ համապատասխան բարձր աստիճանի, եթե ոչ լրիվ, ապա բարձր, ու պարզ էր, որ ինչ-որ բան տեղի է ունենում, բայց ինչ-որ բանը վերջում պարզ էր լայնամասշտաբ պատերազմն էր արդեն։ Քանի որ դուք մարտադաշտում կարելի է ասել եւ Արցախում եղել եք պատերազմի մեկնարկի հենց առաջին պահից, հենց առաջին օրվանից, կասեք ձեր տեսած պատերազմը ինչպիսին է եւ կազմակերպվածության տեսանկյունից եւ նաեւ ուժերի տարբերություններից այդ տեսանկյունից։ Կազմակերպվածության մասին ինչ որ բաներ չեմ ուզի ասեմ ու ասեմ ինչի չեմ ուզի, որովհետեւ ես այնտեղ մի քիչ ավելի լայն սպեկտրով է տերապետում իրավիճակին, քան ասենք չգիտեմ ուղղակի որպես պայմանական լրագրող գնալ կողքից ինչ-որ հարցազրույց անել կամ չգիտեմ ինչ-որ սինխրոն գրել կամ ինչ-որ հարցեր պատասխան ստանալ, այսինքն ինչ-որ process-ների մեջ նաև կողքից թե օժանդակության տրամադրում, թե Արցախի ինչ-որ բաներ Երևանից կամ Արցախից Արցախ հասցնել եւ այլն, այսինքն որոշակի հավելյալ ինֆորմացիա է տիրապետում, բնականաբար բոլորից համար ակնհայտ է, որ կազմակերպչական թերություններ ու լուրջ թերություններ եղել են, որովհետև օրինակ այդպես էլ միջև կռվի պատերազմի ավարտը իմ համար մի հատ նյութ կար, որը ուզում է իրոք նկարել, այսինքն այդ տեսարան էլի, որը այդպես էլ չկարողացա նկարել, քանի որ հիմա ասեմ, քանի որ 16 թվականի ժամանակ դեռևս նման գործունեությամբ չէի զբաղվում լուսաբանման տեղեկատվական, ու այն ժամանակվա կադրերը բոլորս հիշում ենք, վերածննդի հրապարակը Ստեփանակերտի կամավորներով լիքը, բոլորս sense դուխները տեղը բարձր, տենց պատերազմ էին գնում, ավտոբուսներով անընդհատ գալիս են ու չէին կարող անգամ տեղավորել դքան կամավորականների, այդ կադրն է ուզում տեսնել ու նկարել, այսինքն ինչպես են կամավորականները գալիս, այդ աժոտաժը ու գնում պատերազմ, բայց այդպես էլ ես հենտեղ կամավորականների այդ հոսքը չտեսա։ Բայց եղել են կամավորների։ Բնականաբար եղել են, բայց ասենք իմ տեսած ամենամեծ բանը, ասենք եղել է չտեմ 2-3 ավտոբուս եկել են ու անմիջապես գնացել։ Այսինքն ոչ թե դա լավ կամ վատ է, զուտ այսինքն ինքը տեղեկատվական առումով, երբ որ ես ուզում եի դա նկարել, հենց այդ կադրը չկարողացա նկարել։ Երբ հասկացաք, որ պատերազմը շատ ավելի լուրջ է եւ մի քանի օրվա լուծվող, այսպես ասած, խնդիր չէ եւ նաեւ երբ հասկացաք, որ ամեն ինչ քայլ առ քայլ տանում է ցավոք դեպի պարտություն։ Երբ հասկացանք, սկզբից բոլորի համար, այդ թվում իմ համար ու հատկապես այն առաջի ալիք եկած կամավորականների համար, ոնց որ խոսակցական ասում են մոբը, էլի։ Բոլորիս
այդ թվում ինձ, բայց իմը ավելի շուտ անցավ այդ միֆը։ Ամսի 27-ի առավոտյան որոշեցինք Ասկերանով ակնավ գնանք Մարտակերտ, ոչ թե շրջանցող ճանապարհով, այլ հենց ուղիղ ասֆալտով, մեր սովորական ճանապարհով ու այդտեղ ակնե մոտակայքում դե մենակ մենք ենք բնական ուրիշ մեքենա չկար ճանապարհներին հրետանային հարվածներ հասցրեց, այսինքն փորձեցին հասցնել 3 թե 4 պայթյուն արտված եղավ ամենքի ժամանակ մի 3-4 արկ ու այն որ դե մի շաբաթվա ընթացքում կադապտացենք, ասես մի անգամից անցավ այդ ամեն ինչը, այն որ լրիվ մտանք խաղի մեջ sense ասած, այսինքն պայմաններին հարմարվեցինք ու էլի ընդհանուր առմամբ չադապտացրեց մինչև որ հասանք Մարտակերտ ու մտնելով այնտեղ ռմբապաստարան, որտեղ որ ասեցի որ բոլորը այնտեղ են կենտրոնացված, մտանք մի հատ հասկանալու համար ինչա կատարվում, էլի, այսինքն հրամկազմը եւ այլն, ու այնտեղ տեսա իմ ընկերներից մեկին վիրավոր, ու այդ ժամանակ որ սկսում պայթյուններ արդեն տենում ես վիրավոր ու հատկապես ծանոթ, մոտիկ, հոգեհարազատ մարդկանց, այդ ժամանակ արդեն լրիվ պարզ էր։ Իսկ երբ հասկացանք որ դեպի պարտություն ա գնում, անկեղծ ասած կարող ասած հիմարություն հնչի, բայց ես միջև վերջը չհասկացա որ դեպի պարտություն ա գնում ինչի, որովհետև անգամ այն ժամանակ երբ որ օրինակ շատ է քննարկված թեմա է Շուշիի թեման, բայց երբ որ ասացին որ պաշտոնապես այսինքն էլի որ Շուշին ընկել է, գրաված է եւ այլն, դեռ այդ ժամանակ անգամ ու այդ հրապարակումս միջև այսօր կա, ես հենց այդ բանը խոսում էի մարդկանց հետ զինվորականներ կամ կամավորական, ովքեր պնդում որ իրանք այդ բանը Շուշիում են։ Առանց ինչ որ հատվածում դե բնականաբար տեղերը հիմա էական չի, բայց ինչ որ հատվածում դիրքավորված են, մարտեր են գնում եւ այլն, այսինքն տեղեկատվական հոսքերը շատ խառն էին։ Պատերազմի դաշտից նկարահանում եւ հանրության ներկայացնում եք երբեմն սարսափելի կադրեր թշնամուց, որը տեղյակ եմ նաեւ որ այնքան է զայրացրել թշնամուն, որ նույնիսկ ձեզ համար գլխագին են սահմանել։ Ինչ եք տեսել դուք այնտեղ սարսափելի եւ ինչքանով են մեր զինվորները կարողանում ճիշտ եւ տեղին պատասխան տալ նրանց։ Գլխակնի թեմայով շատ չեմ ուզել անդրադառնալ, մենակ ասեմ, որ դա Իմիջիայլոց թե իրանց այդ գլխագինը, թե չգիտեմ, միջև այդ ընդհանրապես հայհոյանքները ու կռի ժամանակ հատկապես դե բնականաբար բոլոր նյութերի ստակ կոմենտներում, դա ընդհանրապես մի բանի մասն էր խոսում իմ համար գոնե, դե թքած այդ հայհոյանքները վրա են իրանցից, բայց բան, այսինքն նշանակում որ մենք ճիշտ ենք աշխատում ու ճիշտ տեղին ենք կապրում։ Այսինքն եթե օրինակ հայհոյանքները պակասում էր, ես սկսում եմ մտածել, կարող է մի բան սխալ ենք արել, քիչ ենք արել, թերի ենք արել, դա ինձ համար ինձ կատար էր։ Ու այդ գլխագինն էլ, հա, մի 2-3 գրառում տեսել եմ իրենց սոցցանցերում, անկեղծ ասած վիրավորական թիվերն էին, իսկ տենց պատերազմի ժամանակ կես կատակ էր, մեր ընկերներից մեկը սպաներից, որ իմացավ ինչքան են առաջարկում, ասեց կես կատակ, կես խնդալով, ասեց տնաշեն, որ կիլոն 1000 դրամով էլ հաշվենք, ավելի թանկ է գալիս, ու տենց մի խոսքով այդ թեման անցնենք, հա, սարսափելի կադր, բայց նաև սարսափելի ում համար, օրինակ ինքը մի քիչ էմոցիոնալ է, այսինքն պրոֆեսիոնալ դաշտից դուրս է, բայց ես գիտեմ օրինակ գիշերը մարտում ընկերս զոհվել է, ես գնում տեսնում ասենք հակառակորդի դիակ կամ չգիտեմ մերոնք ոնց են բաժնում եւ այլն, ասենք էմոցիոնալ առումով դա sense ասած սիրտդ հովանում է, նայած թե որ կադրը ինչ խնդիր է լուծում, այսինքն այնպես չի որ միշտ խորհուրդ է տրվում հրապարակել նման վայրենի կադրեր կամ միշտ արգելվում, այսինքն այդ կադրը կամ այդ նյութը ինչ որ խնդիր լուծում էր բնականաբար որ դա հրապարակվում էր։ Իսկ մեր զինվորների մասով այն հատվածում որտեղ որ ես իմ աչքով եմ տեսել ու նկարել մեծամասամբ, որոշ խոսքեր չկան, էլի։ Այնտեղ ոգին լրիվ ուրիշ էր, այսինքն առաջնագծից իջնում էր, չգիտեմ, ասենք ինչ որ բնակավայր կամ քաղաքացիական անձանց հոգեբանությունը, վիճակը, բարյահոգեբանական վիճակը լրիվ տարբեր էր։ Այնտեղ ասում դուխները միլիոն, այնտեղ ներքևը թևաթափ եղած ինչ որ մարդիկ։ Այսօր էլ ցավոք թշնամին շարունակում է խախտել ճակերտավոր սահմանը, թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետության հետ սահմանը եւ մենք ժամանակ առ ժամանակ ունենում ենք վիրավոր, զոհ, ցավոք։ Ինչ իրավիճակ է թե Արցախում, թե Հայաստանի սահմանում, քանի որ կրկին դուք հաճախ եք լինում սահմանամերձ շրջաններում։ Դե Արցախում մի քիչ իրավիճակը ուրիշ է, Հայաստանում այս դեպքում մի քիչ ուրիշ, եթե ընդհանրապես չեմ առանձնում, բայց այս դեպքում եթե առանձնացնենք, որովհետև խախտումների տիպերն էլ, վիճակներն էլ տարբեր են, որովհետև հատկապես խախտումներ օրինակ Հայաստանի սահմանում երբ որ լինում են հիմնականում այն հատվածները, որտեղ հակառակորդը մխաչվել է մեր տարածք։
հայտնի դեպքերը, սկսած կութ նորաբակ ուղղությունից մինչև Սոտ Խոզնավար այդ հատվածը 20 քանի կիլոմետր ամբողջ ճակատոն, որտեղ որ քիչ թե ինչ-որ հատվածում տարբեր խորություններով մխրճվել են։ Իրավիճակը ուրիշ է, երբ որ ասում չեմ դու ունես սահման, ինչ-որ ֆիքսված բնակից, ինքն էլ ունի իրար վրա կարակում եք, բայց ուրիշ է, որ ինքը մտնում է քո տարածքում դնում բնակից ու քո տարածքից ձևավորած բնակից կարակում քո վրա։ Նախ էմոցիոնալ առումով է դա, հոգեբանական առումով է փոխում իրավիճակը, պլյուս ռազմավարական առումով, որովհետև այդտեղ կան բլուրներ, այնտեղ կան կետեր, որոնք որ ակնհայտ գերիշխող դիրք ունեն ու ամենավատը այստեղ գերիշխող դիրքերն էլ եթե մի կողմ դնենք, այդ դիրքերից հնարավոր թիրախավոր խաղաղ բնակավայրերը, դա ավելի մեծ վտանգ է, որովհետև մենակ եթե անգամ չկրակեն, բայց իրանք հրապարակում են կադր, որտեղից դիտարկում են մեր գյուղը, X գյուղը էական չի, որ գյուղը, արդեն հոգեբանական վիճակը լրիվ փոխվում է։ Հարցս այսպեսին է, կան ինչ-որ հարցեր, որոնք պատերազմից 1 տարի անց դեռ մնացել են ձեր ներսում, որոնք եղել են պատերազմի ընթացքում եւ որոնց պատասխանը դուք դեռ չեք կարողանում ստանալ։ Սովորաբար պատերազմի, ասես դաշտում կամ պատերազմի ժամանակ այտենց մի հատ ֆրազա կար, կռիվ պրսնի կտենանք։ Ինչ-որ հարց, ինչ-որ խնդիրներ կամ կռիվ պրսնի ես կասեմ, ինչ-որ այս կարգի ձևակերպումներ կային ու հարցեր օրինակ պատերազմի ժամանակ ավելի քիչ են, քան պատերազմից հետո, դա իհարկե տրամաբանական է, բայց ասենք երբ որ դու գալիս ես առավոտյան իմանում ես, չգիտեմ, ասենք այս ինչ բնագծում կամ ինչ դիրքի ուղղությամբ, ասենք չգիտեմ, առաջ են եկել ենթադրենք, դու դա աշոտ մտածում ես ոչ թե ինչ առաջ եկան, այլ ոնց հետ շպրտեմ, օրինակ կամ ոնց կանխարգելեմ եւ այլն։ Ու հիմա միջև այսօր լիքը հարցեր կան, շատ հարցեր կան, սկսած օրինակի համար, սկսած թե ինչու են ասենք պահեստազորի համալրումը ոչ պաշարժ մակարդակով իրականացրել, կամ համալրման ժամանակ ինչու են ասենք, չգիտեմ, հոպի վրա ծառայած, ասենք զինծառայողի նախկին, հիմա որպես ասենք, չգիտեմ, հետևակի զինվոր ուղակի շարքային հետևակի զինվոր ուղարկել ասենք պատերազմի դաշտ։ Այսինքն դու այդ մարդու էֆեկտիվությունը արդեն 50%-ով գցում ես։ Հիմա դա եղել է ստիպված, եղել է պայի թելադրանքով, եղել է, ասենք, չգիտեմ, ոչ պրոֆեսիոնալ մոտեցման արդյունքում, եղել է ցուցումի արդյունքում, թե ինչ արդյունք չգիտեմ։ Դրանք, ինչպես նշել եմ, բազմաթիվ քրեական գործեր կան հարուցված, գուցեև ինչ որ մեկով կպարզվեն, բայց այն որ բազմաթիվ թերություններ են եղել մանր, միջին ու ռազմավարական մակարդակի, ակնհայտ է, որ եթե չլինեին թերացումներ, չլինի պարտություն։ Ասենք կլինի առնվազն, այսպես պատերազմում ոչ ոքի չի լինում, բայց գոնե ոչ ոքի կլիներ, ոչ թե պարտություն։ Հարցերը բազմաթիվ են, սկսած քաղաքական, աշխարհաքաղաքական, ռազմական, ռազմավարական, պլանավորման, շատ հարցեր կան, բայց դրանք ավելի շատ նեղ մասնագիտական են։ Միջև պատերազմը մի հատ գրառում ունեի Facebook-ում, երևի 1-2 տարի արժունից պատերազմից, որ երբ որ պատերազմը դառնա ժողովրդի բերանի ծամոն, այսպես մաստակ իրավիճակ ենք ունենում ու հիմա էլ պատերազմի քննությունները, այսպես ասած, պիտի լինի պրոֆեսիոնալ մակարդակում, ոչ թե հասարակության էմոցիաները բավարարելու համար կամ էմոցիոնալ գնահատականներ, չգիտեմ, ասենք, այս ինչը լավն է, ինքը հերոս է, ինչը գեշ է, ինքը մեղավոր է, մեր երեխեքին տարան գլուխը կերան։ Գուցե իրոք այդպես է եղել։ Պետք է հասկանալ, որ պատերազմը ոչ թե ասենք բանակը, չգիտեմ, ասենք 18-րդ դիվիզիան կամ 10-րդ դիվիզիան, ասենք, կամ չգիտեմ, ինչ կորպուսը, այլ պատերազմի պետությունը։ Իսկ սովորաբար մենք այդպես այդ բոլոր process-ներից դուրս ենք դնում, այն որ ասենք ես պատերազմի ժամանակ եկել էի Երևան 2-3 օրով, ես որ փոխում շարժում եմ տպավորություններ, որ ասենք մենք պատերազմի հետ կապ չունի, այս ժողովուրդը, այս հասարակությունը կամ չգիտեմ երկիրը։ Դա ինձ արխային վիճակ էր, որտեղ բանակը պատերազմում է, դրա համար ունենք այն ինչ որ ունենք։ Եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, փորձենք հասկանալ, թե ինչ դասեր պետք է քաղել այն ամենին, ինչ որ մենք տեսել ենք եւ արդյոք Հայաստանը գնում է ճիշտ ճանապարհով, գուցե պատերազմից խուսափելու, գուցե նոր պատերազմին պատրաստվելու կամ նոր ռազմական գործողություններին գոնե հակադիր ուժ լինելու տեսանկյունից։ Հասարակությունը վստահաբար մենք ընդհանրապես լավ որպես այսպես չգիտեմ ազգ, որպես ժողովուրդ, որպես հասարակություն կարծում adekvat եզրակացություններ, խոսքը լայ զանգվածների մասին է, ոչ թե առանձին խմբերի, ճիշտ եզրակացություններ, ճիշտ դասեր կարծում չեն քաղել գլոբալ առումով, որովհետև միջև այսօր օրինակ չգիտեմ այդ նույն վատ
մտքերը ինձ հանդիպում են, որ չգիտեմ, ասենք, եթե այն ժամանակ, ասենք, սահմանամերձ չի օրինակ Թալիշը, Մադաղիսը, ասենք, Մեխակավանը, չգիտեմ, ակնան ենթադրենք, ու այդ ժամանակ տենց շատ վատ, իհարկե դա արդեն որոշակի շրջանակների քարոզի արդյունքում էր, բայց ասում են, որտեղ ուզում ալնի, այնքան Ղարաբաղ չլինի, իմ երեխու ծառայությունը, պետք է սկզբունքորեն տարբերություն չլինի հայրենիքի, որ հատվածում ես ծառայում։ Դա խոսում է նրա մասին, որ անգամ բادرից հետո հասարակության այդ վերաբերմունքը չի փոխվել։ Չի փոխվել այն իմաստով, որ միջև այսօր բազմաթիվ մարդիկ օրինակ սոցցանցերում շարունակում են քննարկել, ասենք, կոնկրետ, այսինքն, այս ինչ զորամաս է, այս ինչ դիրքը, այսինքն պետության տեսանկյունից ճիշտ եւ սխալ ուղղության սովորաբար, քանի որ պետությունը, այսինքն իշխանությունը պիտի լինի էլիտա, բայց մեր դեպքում քանի որ ասվում է ու ստացվել է այնց ոնց որ ըստ էության քաղաքական վերնախավ այսօրվա լայն իմաստով արտահայտում հասարակության մեծ մասի կամ մի մասի, չգիտեմ, կարծիքը որոշակի հարմարվող ինչ-որ կերպ դիրք է բռնում, այսինքն հադը հիմի ասում է, թե ինչ մի բան էլ չլինի, զատո երեխես անվտանգ կլինի, կամ չգիտեմ, ասում են, ով պետք է պաշտպանի մեր զինվորներին, սովորաբար զինվորներն են պաշտպանում ուրիշներին, հա, բնական պետք է իր զինվորի թիկունքին կանգնած լինի, այսինքն լայն իմաստով, բայց զինվորը պաշտպանելու համար, այսինքն ոչ թե պետք է զինվորին պաշտպանես, էլի, ու այդ ամեն ինչից ելնելով լայն իմաստով մեր պետությունը հասարակությունը եւս հոգեբանություն նենց է գնում, որ իրանք փորձում են ամեն գնով խուսափել պատերազմից ու երբ որ ազգային ժողովում հարցեր հնչել, որ բա ինչու Սյունիքի այս ինչ հատվածներում հետ քաշվեցինք, պատճառաբանվեց, որ դա չանելու արդյունքում կարող են ստեղծվել ռազմական գործողություններ։ Եթե լայն իմաստով ամփոփեմ, իհարկե հայտնի խոսքա, որ պատերազմից խուսափելու դեպքում ստանում ես երաշխավորված թե պարտություն, թե խայտառակություն, իսկ պատերազմին պատրաստվելու դեպքում վատակուն դեպքում ստանում ես պարտություն։ Մենք ստացանք թե խայտառակություն, թե պարտություն, որովհետև փորձեցինք կեղծ ինչ-որ բաների արդյունքում խուսափել պատերազմից, բայց խուսափել կրավորական կեցվածքով։ Դրա համար ունենք ինչ-որ ունենք, այսինքն պատերազմից խուսափելու լավագույն ձևը պատերազմին պատրաստվելն ու պատերազմին պատրաստ լինելը միշտ։ Քանի դեռ լայն զանգվածները ռազմավարական առումով կամ ռազմավարական հարցերի շուրջ կրթական ու գիտական, այսպես ասեմ, խնդիրներ ունենք, լայն զանգվածների։ Մենք այս խնդիրները շարունակելու ենք ունենալ ու այդ դեպքում պետությունը չի կարող սխալ կամ ճիշտ ուղով գնա, կգնա անհրաժեշտ ուղով։ Իսկ քանի դեռ մենք այս հասարակություն ունենք, պետությունը ինչ ուզում է անի։ Պետությունը ուզում է, չգիտեմ, առնի, ասենք, չգիտեմ, օրինակ ատոմային ռումբ, թե քո հասարակությունը կամ զինծառայող պատրաստ չի դա կիրառել։ Դա դառնում է անիմաստ, ասենք, չգիտեմ, ինչ-որ երկաթի կույտ։ Ու այդ իմաստով ուր որ գնա պետությունը ինձ անձամբ չի բավարարում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մենք զրուցում էինք ազգային անվտանգության մասնագետ, Բանակ Ինֆո մասնագիտացված կայքի համակարգող Դավիթ Թորոսյանի հետ։ Կհանդիպենք։